En küçük daha. Hayır. Ben bir suşet yedik başlangıçmış. Nihat beni can korkuttan gelin Nihat. Ahektan arabo camein na Alexis tuna ekel. U inzas mama en kovi panis karnes vor yes utem. Kovi panis nel. İnkel alvar paniri hetam. Որ սրտով ուզում ա հիմա ստեղել մամասա եկել սուրճ խմեցինք գնաց ինձ էլ ինչ ա մնում եթե ոչ վեր կենալ ու գնալ խանութ բանրի հետևից քանի շոգը չի ընկել Aha, sırtik kız ha. Estağel, tesnum et. Lobyunem. Parat, irikuna uş. Makselem, lav. Espes, parelem, vur çorana. İnkı arten çora. Hima gıtırteluem. Մյուսն էլ էն ա, մի քիչ ընդեղից էլ կվերցնեմ, սրա հետ կխառնեմ, կկտրտեմ, Zip փականով տոպրակները կլցնեմ ու կուղարկեմ սառցախը ցիկ։ Այս պահին տանը տեսնում եք 24-ով դիճան, 23-ից 24-ը։ Ու եղանակը տոթա դեռ ոչինչ, երեխեք ջան։ Այնպես որ դրսում պայծառ արև տոթ եղանակ, բայց դա չի խանգարելու, որ Սպաղվեմ իմ գործերով։ Իմ աչքի դաշեն փարոսերից անտակասածով ու աչքերի օրնա իմ աչքի դաշեն չոս փող անդում է ճանդե կտակը երկեն քուսը ամպեր դու Na mi şarjı? Bayt zeres ne? Ben ne mezgon ses morlatır? Hikimi fidayı tanasın. Kes ahtı çinini imkaç getirse. Çoğuz kovma altıme can pekıt pakat. Yerden kumserun hafı tutak vat. Oh ki haykakan Նորից երկի Ճահել տղերք դու միշտ ունես գետաշը Չէ, բազմել ես սկզբից, ամենասկզբից Ես Միացրու Հազար շե, լանջատի նորից միացրու Բազմել ես լեռներին, ունես հազար շեն։ Միացրու հմ։ Բազմել ես լեռներին, դե միացրու։ Հազար շեն։ Լեռներից ունես հազար շեն։ Արդյունք։ Լեռներին ունես նախ գետաշեն։ Բալ, բալ։ Ros severit anta
kit, oh kit, ay kakak, şereflere kat, tutasın kamaras, haveş getaşer. Ben ne zaman ses mi uğratsın? Bakın ki. Cahil tığır dümüş, tümez getaşın. Ապրես, հմի բարության ծառը երգի, իմ ճոխ այգումը, լակթի, մուզիկան միացրու, տենամ դա ինչ կան ես հիշում։ Կարող այս այդ ճոխ այգում, տենամ, կարող այս այդ, տե միացրու, տեսնենք։ Lakti edir. Ենումես, որ մորացել ես, այ, որ Ռուսաստան ասում էի, կրկնենք, Ալեքս, դու չէ մամա, չէ մամա. Կարող ես ա։ Միացրու տես։ Կարող ես ա։ Չէ, թե ես չէ։ Միացրու լսեն։ Ինչով այդ ու կախատական, հերաշ մի ճան, կայք այդ կանկան, ես եմ ագրել, հոտար նուխար, սա իչ կուրեմ վեր ես ուրար։ Հետո տեսել ուրիշ, որ երկկա։ Կարող ես ա։ Մինչև ես լոբին մաքրեմ։ Այսի, կարող ես ա։ Միացրու տեսնեմ։ Սարվ եմ աչեցրել, կարող ես ա։ Կյանքով լացրել, ուչացով եմ տարածել, ուսքով եմ սիրով, ծաղկել, կյանքով հետվել, ուչատոր են տարացեցեր։ Միացրու հմի ընդանուր երկ։ Ես որնա։ Ես ես տենան որնա։ Ընդանուր երկ։ Կարող աս այա։ Միացրու տեսնա։ Հերաշ մի ճան, կայք այկ ակար, ես եմ մաքրել, ոտար նուխար, սարիշ չուր եմ էր ես ուրար, իմ չող այկ
տարածել չես լսում ինչ ասում այս լսում եմ դե եսին դասած մամ խանտուցան ծոր եմ արած ծով է տարածել ծով է տարածել հիմա էլ որ երկ կա որ երկ կա դասը լրիվ ես քերը դեր մոռացել ես ալեքս տղա ինչի ես ինչ եմ այն որ ես քան մոռացել եմ Միացրու տեսել որը կա երկի հիշ Կարող հասալա Միացրու Այսա Մոցակ երկը մորացրու Լսի Վերքիս տեղու ստեղանի Վերքիս տեղու ստեղանի Ակին հայերի քիքի Kan Gini Afin Hayel İki Şura Sen տել միացրեք քշում տանում են ցավ ու ցեց ալեքս մի հատ էլ միացրեք կարող ես այա հայրենիքի ջուրը մի հատ էլ միացրեք միացրու հայրենիքի ջուրը մշա միացրու լավ չես նստի տեղը ու միացրու կարող ես ախիմ նոր միացրիր այդա միացրու Շուտ ալա։ Միացնում եմ։ Դե միացնում։ Ախիմ, հայեր։ Միացրու։ Նոր էիր է միացնում։ Այսը հայեր միկիսյուրը։ Չէ մա։ Հա։ Այսը։ Հա։ Վերքիս տեղու աստը։ Kaçtı
8 yaşlara mısın? Müslüman, can yakın. Sağ moya çelim yerkara, sağ. Niye anamamı mı kuru? Hay babı seçeri, tane. Kımer. Kımer. Ahter, kanu mutavu, tet, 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 ki hayal iki şura, kanu mutavu, tet. Դա Ալեքս, դե նմես լրիվ մոռացել ես, լրիվ, դա է Ռուսաստան չէ, ես կսկնեմ, ճիշտ է իրան, ճիշտ է իրանը, չէ, ճիշտ է իրանը, չէ, չէ, ասեցի ծարին երկի ես էր ասեցի չէ, լավ եմ երկը, հնավոր ոչ ինչ, պետ կակես դնես, որ լավ երկ ես, հասկացա, Բարյակ եմ ընկեր կայանեի նասնվես։ Պետք է լավ պարապես, որ նոր գնանք ընկեր կայանեի։ Բաղներ երեկ չենք, չէ։ Չէ։ Հա, ասկացա։ Բայց մենք վաղ ես որ երկ են, որ վեր գնանք։ Չէ, ուղակի կս գնելու ես, որ գնանք երկի, լավ ստացվի։ Դեր կմտածեմ, նայ աստու քեզ ոնց պահես։ Հորը սարը։ Բայց դու ական կարս ես կունես։ Էլ որ ես կտարը տեղ։ Կգիտեմ։ Ինչ իմ անա։ Որ ես կտար ես երկներ կա, տոնական հանդեսը։ Տանական հանդեսն եմ որացա երկեմ։ Մա, մի հատ տոնական հանդես չկա, որ երկեմ։ Հա, մամա, չգիտեմ։ Տոնական հանդեսը, ախի իմ հանգեն իկի ջուրը կա, ուշո, պտի անպայման երկեմ, պտի անպայման, այվ որ նեկ վերկենամ կը երկեմ։ Հաստատ։ Հա, բաղը կվետ կերով կկան։ Գինով տատիտում, հետո էլի կզան։ Բապոտ կեզ զան գերամ ուծի, որ ես նանը չէ։ Չէ։ Մա, ճա, մորաց էր է երկեք, երկ գինաց էր է տատիտում։ Ես կնայնամ պետք։ Հեղ եք ճան, երկելուց պարապելուց հետո, Ալեքսիս հետ դուրս ենք եկել, տեսնում եք ջրի մեքենան, ծառերը ջրում են, այ հենց սրա համար էլ իմ քաղաքը շատ շատ եմ էլ, իս իրմ հոզորով չի, հիմա գնամ, համ տնտեսական խանութ, համ Ալեքսիս պանիր առնելու, տանը մի երկու բան առնելու, բնականաբար ինչ գնեմ, ինչ անեմ, ձեր հետ կիսվելու եմ, պար տատիս, գնաց։ Այդ նա, ուրան են սիրելի մերը,
Rektörü dinledi. Mincez boğu kısarda haydelem. Sistem şaş nerkiz nerkam. Belarusakan kosmetikay en yekdört. Şaş nerkinem kısel. Şat sazıma dürüst karışa. Kıselem aranz matiti. Hani mi hat lav tağı tağın nerven. Ulanman inçem gınel. Չեմ էլ սենց հատ-հատ ասի, ես անդհանուր կասեմ կանցնեմ առա, ուղիղ 16,000 դրամ թողել եմ այս տոպրակների մեջ, սենց որ նայում ես, գրեթե ոչինչ չկա, չեմ գնել ոչ, ոչ մի կարգի միս, ոչ, ոչ մի կարգի, ոչ հավ, ոչ թրշնամիս, ոչ տավարիմիս, ոչ խոզիմիս, ոչ մի նման բան չեմ գնել, ոչ հավիտ, ոչ մի բան, ընդհանրապես համարյա թե 5,000 դրամ պարունակում է այս տոպրակը, ինչ եմ գնել, ես ուղղակի սարսափում եմ, ու դե իհարկե Ռուսաստան ապրելը ավելի դեռնդու, ավելի լավա, սովորական ես ամանի համար նախատեսված անձերոցիկ եմ գնել, էտել ամենատ հանգիչ եմ գնել, միջինն եմ գնել, 680 դրամ, մի հատ սենց թուղթ եմ գնել, Ալեքստար լատերը դիվալ ես, ես դու հատ սովորական եմ որ չեմ էր սիրեմ Սավեքսը, բայց վերցրեցի Սավեքսը, բրնի տարտեղտիս, մտացելով, որ կայքերից, բայլ բրիսից նախորդ անգամ գնել էի տայլի կապսուլաները շատ գող էի, հիմա նայում եմ, պրպտում եմ, չկա ու չկա, չկա ու չկա, աս երկուսս ենց վերցնեմ, մինչև լավ կպրպտեմ, կգտնեմ, պատվերներից մեջ կար, վրեն սեղմեցի գրեց սկրանիցը լի դաստուպնը, զարմացած շատ հետքալուց սենց խանութներից հետո, հարևանը սկանչ է ծուրջի, հարսի հետ կնարկում ենք, բանից պարզում է, որ Վայրբերիսը այդ տնտեսականի որոշվաներ արգել էլա, Հայաստանը արգել էլա, դե իհարկ եք արգելի, եթե մի հատ տայդի կապսունը մեր մոտ արժ 260 դրամ, իսկ Վայրբերիսը 15 հատին տվել էի 1900 քանի կոպեկ, համարյա 2000 դրամ, արդեն իսկ տարբերությունը տեսեք. Եթել եմ մի կոմ, գնել եմ սովորական փոշի, որ ես ենց երբևից է չէի գնեմ, բայց 1100 դրամ է սրան եմ տվել, մի խոսքով, այս կանին, ազնիտ խոսք 4,700 կանի դրամ եմ տվել, որ շատ-շատ ծարմացել եմ, հիմա մի ռոպե մի հապցար կերես նվանամ, ու անցնեմ առաջ. Ուջուվ էիր ուզում ալեքսիչը, դե այդ գրամտը բացող խմի, խմես պրսնես ինձ էլ գտա սրպիչը կկախես, տնտեսական գնումներից մեջ սիրելիներս, իդեպ մողացած եմ, սա էլ էր մտնում, սրա պատրվակով գնացի, սարցախըցիկի համար նախատեսված տոպրակներ են, այս մեկի մեջ 40 հատ, այս մյուսի մեջ 15 հատ, սա մեծնա, 25-ը և 5-ի չապով, սա էլ 18-ը 20-ի չապով, սրանում հարմարաբի բար, վերջը սենց բան ես, ինձ պետք էր, քանի որ լոբին պետք ալեցնեմ, այս քանը իրար հետ, նորից եմ ասում, գրեթե 5,000 դրամից 100 քանի դրամն է պակասում, պատկերացնում եք, դա ինչա, համեմատած Ռուսաստանի շատ-շատ թանգա, որից հետո գնել եմ ես գունավար մի հատ հաց, հացը գնելու մտադրություն չունեի, բայց պահի տակ մարդես տունհյուր ազալիս հացը լնի էլի, սա էլ իրար հետ տվել եմ 630 դրամ, այսինքը հացնել աստեղ թանք, քան Ռուսաստան, Ռուսաստան մեր ոնք գնում էին են բուխանկա հացերը, կիրպիչները իրանք տենց էին ասը, երեկ հատը 105 ռուբլի,
İskisa 600 դրամ 150 160 ռուբլի համարյա թե վերջը Հիմա ինչ կա ընդամենը այս լոլիկին տվել եմ 1200 կամի դրամ Էլի մի քիչ լոլիկը հայանա Պասի Ավեքսես Խանութի ձու եմ վերցրել Բնական ձու չի ճարվում չկան Բացնիկները շատ են Ալեքսիս պանիրը 1600 դրամ եմ տվել այս մի քանի ձող պանրին, որ խայտառակություն ա։ Ինչ եմ գնել, այնքան ուզեց, վերջը սա վերցրեցի, միջին դասի երշիկամ, ցենց ես իմ ինչ թանգ էլ չի։ Սովորական մի կիլո վերմիշել եմ վերցրել, մեկ էլ հնդկաձավար, 3 կիլո, կիլոն 320 գրամով։ Ու որ նայեմ եմ իմ ծախսած փողը, ասում եմ կարող եմ մի բան այն չի, բայց նայուս նայեմ ենք սրա, այսինքն ինչ ա նշանակում, փողը արժե զրկվել ա, ապրել ա դժվար ա, պաստորեն, որ կծում սենց համեմատում ես, ուզում էի ասեմ կծում բռնում ես, Ռուսաստան 4000 ռուբլու, լավ 3000 ռուբլու, համարյա, բայց ես 4000 եմ ծախսել, 3000 ռուբլին ես ոնց կտեղավոր էի, մի հազարը միս կգնեի, մի հազարը մի պաչկա մի կիլո գրեչկեն, 79 ռուբլի ես, մի հազարին լոլիկն ու այս սա կարնեի, ու այդպիսի բան էր, փոշին էլ վաբշը կոպետներ էր, այդքան բան, չգիտեմ զարմանամ դժգոհ եմ ջուր դուրելի բացի այդ գրանտ թող գնամ թե ինչ անեմ թե ոնց անեմ բայց բաց թող այդ գրանտը թափի մեջինը բայց թե երեխեք ջան ունենք են ինչ ունենք ու գիտեք ինչ ա մտկովս անցնում եթե այսօր օրինակի համար իմ ծախսերը հոգում ա իմ պապան իմ մաման աղբերս, ամուսինս, ու էլի պահիտակ չես հասցնում, թագիցավ կանը։ Ուկ չեք պատերցնի, հա, մի հատ օրագիր առանք Ալեքսին, աղջուկո, այդ օրագիրն էլ, չգիտեմ ինչն էր իր առավելությունը, 1100 դրամ էլ, դա է, որ սենց ապշում ես էլի, 1000 դրամ չէ, 1100 դրամ որ սենց ուղակին ապշում ես ու հասկանում ես որ այդ են չի են մարդիկ լքում երկիրը որովհետև փողը ստեղ արժեք չունի չունի փողը կայուն չի այսօր 1000 ռուբլին որ փոխես 3800 դրամ ու դա արդեն իսկ հայտարարությունն է մեր մոտ էլ շոքը շատ շոքա ու պատկերացնում եք այսքանի հետ էլ մի հատ հյուր, մի հատ ավել քայլ, մի հատ ավել հրախճանքի կենտրոն, սենց, նենց, նենց, արդեն իսկ սար սապելի է, այնպես որ սա էլ այսքանը, կատակով մտացում եմ, ասում եմ, մեջի էժանը գրեչկեներու օգտակարը ամենահետաքրքիրն է դա։ Այս տոպրակները ասիչ։ Բայց դա ի՞նչ է սա։ Լոբի եմ լցնելու պամիդոր եմ սառցնելու լցնելու որ ծմերը ունենանք։ Ու որ նայեմ ես խեղճ մարդիկ դե ապրեք։ Ոնց ապրեն դա այդ մարդիկ։ Չգիտեմ։ Այս երկուսը իմ լոբու համար երևի թե հերիքա, սենց նեղվում ես էլի, իրոք նեղվելու ամ, նեղությունս գալիս ամ մի այլ կարգի, բայց թե ունենք ձուն օրինակ, ինչքան էժան էր Ռուսաստան, 10 ձու էին կարնում 50 ռուբլի,
Այսինքն 12200 դրամ։ Այստեղ կրկնակի անգամ թանկ է 55 դրամ է մի հատ նորմալ դուն։ Վերջը։ Ես հաստանում եմ, որ փախնել է պետք։ Փախնել, փախնել, հետո այն իբր շատ հայրենասեր մարդիկ էլ քեզ ասում են, «Ոյ, դու հայրենասեր չես»։ Դու սենց, դու նենց, բայց ինձ հետաքրքիր է իրանք, ոնց են ապրում, ոնց են գոյատելու ման ավանտեն ընտանիքները, որտեղ 2-3 երեխա կա ու ման ավանտ շոգորերին երեխեք են, մեկը պաղպաղակ կուզի, մյուսը հյուտ կուզի, են մյուսը օրինակի համար մի սառը միղ կուզի, էլ չեմ ասում գների մասին, ուղղակի տարբերություն մենա, որ մերը իսկականից համով է, մերի համն ու հոտը ոչ մի ուրիշտեղ չկա, չկա բառից ուղիղ իմաստով, չկա ու չկա, մերը իրոք ուրիշ է։ Այդքան բան ասի նեղվեմ, ոչ թե ասի նեղվեմ, նեղվել էի, ասեցի, կիսվեմ էլի մեղությունը ձեզ, եթե մի քանի ձող պանիր ես գնում ու 1000 կամ 650 կամ 450 ու ինչ, ես Ալեքսիս բացի, մի քիչ հետո էլ չկա, որովհետև ինքնուտում է առանց հացի, առանց ոչ մի բանի, ինքը սիրում է այդ ինչ տեր պանիրը, բացի ծովը տանեմ, կարող բացի, ինքը սիրում է այդ ինչ տեր պանիրը, բացի ուտի, ինքն էլ պանրի էլ ձևնա սիրում ու նախընտրում, այ այդքան բան, ու դե ասում եք, դեկում ենք մեր երկիրը, ես ենք անում, էն ենք անում, այսինքը ստացվում է 1000 ռուբլին ընդհանրապես արժեք չունի, դե արի ու հասկացի ոնց ապրես, չէ որ ընդեղել այդ 1000 ռուբլին աշխատում են դառը քրտինքով, սենց երկնքից չի էլ թափում, պետք է աշխատես, ստեղծես, որ ունենաս։ Այդքան դա սիրելիներս, հիմա սկսեմ լոբուտ, լոբին, սենց տեղավոր եմ, տեսնում եք իրանդավ, չորացրել եմ, ինչը չորա, այս սենց հատ-հատել մնում է, ես սիրում եմ այս տարբերակը, որովհետև այդպես լավ է մնում, պատերազմը հարևան կամ բակում աշխատում է, Ալեքսիս զարմացած նայում է, բայց թե էտ է, դրսից պատերն էլ էտ են, տանակով մկրատով կտրի, այդքան բան սիրելիներս, հիմա լոբիս տեղավոր եմ, հետո էլ արդեն լոլիկը պետք է լվանամ, չորացնեմ, շարեմ սկուտեղների վրան, հատ-հատ այսպես, մկրատը հրենդանակի մոտ է, լիազիս չէ, ստեղ արի այս տանակների մոտը, ու արդեն անցնենք Ալեքսիս հետ մի քիչ գրավոր դրենք, չքան կարա, ոնց կարա, որվա մեկ ինչ էր գրի, իմ համար մեծ ձեռք բերում է, թե ով ոնց կմեկնաբանի, ով ինչ կասի, այդտեղ արդեն թողնում եմ ձեր հետևությանը, սիրելիներս։
Et kam da kuzenay minchev Yerevan gnalas eli lobi vertsnay ay vor mi 5 gti dav vertsnay lobin em banna vor şat şat em oktagortum şat şat em sirum o şapatı 2-3 ankam el sarken qsarken ay etkan şat em sirum mi at em paronin tesek portsan şat em ova Ու դրան զուգահեռ այստեղ են ասում, որ կյանքը շարունակվում է, մարդիկ ապրում են, ստեղծում են, շրջագայում են, կառուցում են, ով ինչի հնարավորություն ունի, ըստ այդմ էլ շարժվում է։ Այնպես որ սրանից են կոմ, բերեք ասենք էլի Kohananq eli podcast-ը միշտ ասել եմ Աստված ջան առողջություն ունենանք մնացած հույս ունենանք ամեն բան էլ կունենանք կարևորը մարդ առողջ լինի ու լավ լինի աշխարհն էլ խաղաղն է ամենա կարևոր նախապայմաններից մեծը դայա ընթացքում էլ տեսակ որ ինչպես եմ սառեցնում լոբին ձեզ էլ խորդ կտան այդ տարբերակով մարդիկ կան որ խաշում են նոր են սառցնում ես չէ ես երկու տարբերակն եմ հոս կամ անցկերալ չեմ ու լավաշով կամ ես երկու տարբերակն եմ փորձել եմ բայց ո՞նն է լավաշը ես դրա հանգել եմ այս տարբերակ լավաշ կասեմ լավաշ չկա մի րոպե հենց համբերես կտամ Պատրաստվեց այսը Այդքան հիմա տեղավորեմ ու կսիրեցեք Ուրեմն սիրելիներս արդեն երեկոյան կողմային անցան բավականին շոկուտոտ եղանակ է դուր պատուհան դերից բաց որ օդ են գուզում այդ իրավիճակն է հիմա ինչպես տեսնում եք տանը լռություն է Ալեքսիս տանը չի նորից գնաց մամայի մոտ Ես էլ գործեր արեցի, լոլիկն էլ սարցախեցի, ուղարկեցի, ասի ուղարկեմ, որ ծմերը պետքա գալիս դիտեք, համ ճաշի մեջ, համ ձվածեղի ժամանակ, այնպես որ ու սենց ավելի մի տեսակ գործը մարդու հեշտանում է, չէ, այս արցախցի կուղարկելով, քան թե օրինակի համար, այս շոքի հետ էլ, որ դնենք մի հատ էլ զակատենք, ապշե կխեղտվենք շոքից, որովհետև միայն կարգի
Şokutu tabay inç kan tarbere anzaro çıknere uşa dizbet karnem var haskanam uynak sa lirif uriş olak ya sa lirif uriş sa yerk şerhtir sa ilayıp hırta yerk şerht bayt desnek desnek Там скастацви, инч кастацви. Интерен. Э санцеросикнеле. Эн. Варкяни меч кара ес им кани ха докта горци. Хавесин гац. Тя хамар амена арагна верчану. Мер тана. Уеревите. Ոչ թե մենակ մեր տանը շատերիս մոտ հենց տենց էլ կարա լինի։ Հիմա ինչ անունում է անել, ձեզ բարի գիշեր ասեմ, ոս բաղվեմ իմ գործերով։ Քանի որ շուտով Երևան, այսօր խանութում անկեղծ ասած, որ մտածում ես էլի, ինչ առնես, ոնց առնես, որ ճիշտ լինի, անհանգստությունս մի քիչ շատ է, տեսնենք ոնց հաստատվել է։ Այդքան բան։ Սա այդ կդնեմ խոհարանում, հետո պետք կգա, ինչև տեսնենք ինչ ենք անում։ Ընդհանուր օրը լավ էր, հաճելի էր, հետաքրքիր էր, գործերը երբեք չեն պակասում, գործերը միշտ կան, ոչ սկիզբ ունեն, ոչ էլ վերջ, ամենահետաքրքիրը մենակ դա է։ Սիրեցի շատ էս անձեռոցիկի ամանը, խոհանոցի երանգի ամեն ինչի հետ շատ շատ սազականա, շատ լավնա։ Ենպես որ սիրելիներս, այսօր էլ ունեցանք այսպիսի օր, ձեզ ասում եմ, բարի գիշեր, լավ եղեք, առողջ եղեք, իսկ մենք բնականաբար կհանդիպենք վաղն առավոտյան։ Բարի խաղաղ գիշեր բոլորիս։